Այնպես որ հետ գալով այս ընթացքին, հետ գալով գործողությունների ընթացքին ձևավորվում է ուժ, որը հակակշռում է այս իշխանությանը եւ հակակշռում է ամեն ինչով։ Այդ խելացիությունը, այդ հերատեսությունը զրկել հարթակը քաղաքական գործիչներից, ոչ թե որովհետեւ այդ քաղաքական գործիչները վատն են, անիծված են, այլ նրանք նեղ համակիրներ ունեն, ամբողջ ազգը չի։ Այդ խելացիությունը հայ ազգի որ գտնել, որ Բագրատ, մենք բոլորս գիտենք Բագրատ Սրբազան ինչ է, բայց ով կմտածի այս երկու ամիս առաջ, որ Բագրատ Սրբազանը կլինի հայ ազգի առաջնորդը, այս պայքարի, այս իշխանության հերացման առաջնորդը։ Սա է անհատի դերը, սա է խնդիրը, որ երբ ասում ենք մտնում ես պայքարի մեջ, երևում է դու ես հերոսը, թե չէ։ Ահա մենք հիմա ունենք կատարյալ հերոս, եւ այդ հերոսը կոչ է անում ձեզ այն ուժերին, որոնք որ հավատում են իրան, որոնք որ իր կողքին են, որոնք ուզում են Հայաստանի համար ողբերգական իրադարձությունների, ողբերգական շղթան ավարտեն, կտրեն, ողբերգական ընթացքը կասեցնեն, հետ տան այդ ընթացքը, հետ գան մեր արժանապատվության, մեր հաղթանակների օրերը, այդ մարդիկ պետք է ընդամենը դուրս գան пассив ականատեսի վիճակից եւ կանգնեն Բագրատ Սրբազանի կողքին ֆիզիկապես։ Եվ դա չափազանց արագ կմոտեցնի հանգուցալուծումը։ Եվ այդ ոստիկաններն էլ, որ հիմա այդպես վայրագություն, այդպես վայրենի բաներն անում, երևի հասկանում են, որ իրանք մի քանի բանկերում ունեն վարկեր եւ արդեն իրանք այդ փողի սնուցման օրերը վերջանալու են, որովհետեւ նոր իշխանությունը իրանք չի դնելու վարձի, վարձու փողոցայինի տեր, չեմ ուզում ասեմ այդ բառը, չեմ ուզում օգտագործեմ, հայերեն չգիտեմ էլ ոնց է, պրոստիտուտ կամ ոնց է, հայերեն չգիտեմ։ Հա, մարմնավաճառի տեղ չեն դնելու նոր իշխանությունները ու ամեն օր չեն ասելու, այ գնացեք 3 հատ մարդ կքաշեք կստանաք 30,000, 4 հատ մարդ կբռնեք կստանաք 40,000, այդ մարմնավաճառի կատեգորիայից դուրս են անելու նոր իշխանությունները ոստիկանությանը։ Ղարաբաղյան կլանի գաղտի ծրայր, չէ՞, ռեկուբուսանության մասին խոսած։ Ղարաբաղյան իմ հոգին փառավորվեց, ամբողջ հայ ազգի հոգին փառավորվեց, երբ որ Բագրատ Սրբազանը ասաց Արցախ բառը դուրս էր եկել Հայաստանի լեքսիկոնից, դուրս էր եկել։ Ուրեմն Արցախ կա։ Ասես, չէ՞, որ Տավուշով գնալու եմ Արցախ։ Արցախ կա, Տավարի ծնունդներ, ով որ մտածում է, որ ասենց Արցախը տվեցինք, հանգիստ մնում են։ Արցախ կա, Հայաստան կա։ Արցախ չկա, Հայաստան չկա։ Թող իրանք հասկանան։ Չի, եթե չլինի Արցախը, Հայաստան չի լինելու։ Ու իրանք տեսնում են դա, որ Արցախը չլինելուց հետո ոնց է դանակը վերցրել ու կտրում Տավուշ, Գեղարքունիք, Արարատ, այն որ իրանք բացատրում չեն հասկանում։ Այդտեղ երկու կարծիք չկա։ Արցախ, Հայաստան չկա։ Այդտեղ երկու կարծիք չկա։ Արցախին ես ձեզ ավելին ասեմ, այ հիշեցինք կաննե ինքը կարմիր թելով անցնում է։ Հիմա մենք անում ենք վերան Արցախի մասին ֆիլմ, Արցախի մասին ֆիլմ, իմ երեք գործընկերները կաննում են ու կաննում իրանք բանակցելու են վերայի հետ կապված։ Եթե ես շանս ունենայի գնայի կան, մենք ամեն ինչ կանեինք, կնկարահանեինք փոքր նյութ ու Արցախի բարբարով նկարահանած ֆիլմը, Արցախից բռնի տեղահանվածների, Արցախում կատարած ցեղասպանության, Արցախում երկու մանկահասակ երեխաների մահվան մասին ֆիլմի պրեզենտացիան ես ինքս կհնչացնեի կան։ Եթե դուք այնքան դեգեներատ եք, որ չեք հասկանում դրա կարևորությունը, ես հասկանում եմ, իմ գործընկերները հասկանում են, մենք դա անելու ենք։ Այնպես որ ոչ թե այստեղ edge-ը փակված չի, ոչ թե, այլ շատ ճիշտ ասեց, Տավուշով գնանք Արցախ, Արցախով է լինելու վերադարձը հայկական հայոց արժանապատվության։ Այնպես որ այդ Արցախից այտենց վառվածները ճիշտ եք անում, որ վառված եք, դուք չգիտեք ձեր գլխին գալիքը, այսինքն գիտեք, կանխատեսում եք ու հասկանում եք, որ դա այն պատճառով է, որ դուք ինչեր հիմա դավաճան եք։ Մարդիկ վախենում են Արցախ ասել, մարդիկ վախենում են ասեն Արցախ։ Դու ասում դուրս եք եկել Մեքսիկոից։ Բաբաջանյանը, նա դրա անունն ասեք, էլի Դավիթ Գրիգորյանը, չգիտեմ ինչա, հակա այ լկտի, դու պատասխան ես տալու հակա Արցախյան, երեք չի առաջորդն էլ, ամեն օր հակա Արցախյան կա Արցախցիների դեմ քարոզանում, ասում է, տեսեք, Արցախներն եկել են, լցվել են հրապարակ, որ մեզ բաղկոնման պիղծը պիտի մնա հրապարակում ու Հայաստանում, պիղծ, քո աճեցած մյուս պիղծ, չգիտես լրագրող են, վելուծաբան են, ինչ աղբեն, տեսեք ինչ է ասում, Ղարաբաղյան կլանի գաղտնի ծրագիրը քահանայի հետ կապված հեղաշրջման հայտարարություն Հայաստանում, իրավիճակը կրիտիկական է, բնականաբար նման բան կարող է ասել ԿՓ-ն, եւ ով է ասում, սա ադրբեջանական պետական հերոստանգերության կիրակներա գլխավոր թողարկման վերնագիրն է, տեսեք ինչից է սկսած ԿՓ-ն եւ Ադրբեջանը։ Իհարկե, ես ասեցի, չէ՞, Էրդողանը ասեց
Հայաստանը պետք է մոռանա իր պատմական անցյալը եւ արդեն Փաշինյանը դա հասկացել է, դրան հետեւեց Ալիևը ասեց պետք է չապրել անց միֆերով, էլ չի հասկանում, դեբիլը չի հասկանում, որ միֆը իր պատմությունն է, մեր պատմությունը միֆ չի, այս գեղեցկության պատմությունը, մեր պատմությունը միֆ չի, այդ չեմ ուզում նայեմ, ինձ թվաց եկեղեցի եք ցույց տալի, մեր պատմությունը միֆ չի, մեր պատմությունը իրականությունն է, այս իրականությունը դաժան, այդ ադրբեջանի պատմությունն է միֆ, դրա համար էլ Ադրբեջանը երբ որ ինչ որ տարածքի վրա թաթա դնում, առաջինը վերացնում է այդ պատմության, այո, այդ է իրանց շնորհքը, իրանք հասկանում են, որ պեն պատմության մեջ իրանք միֆ են, դա այդ են անում, ավիված, գետին հավասարացված եկեղեցի, սահմանների հետ կապված, հետո արդեն ինքը ասաց, չէ, ներկուսը պաստ տվեցին, ինքը ասաց, պատմական Հայաստանը խանգարում է իրական Հայաստանի եւ այլն եւ այլն, գիտես ոնց, ես պատմությանը չեմ ուզում անդրադառնամ, ես ուզում եմ անդրադառնամ սահմանների, սահմանները վերջանում են այնտեղ, յուրաքանչյուր ազգի սահմանները վերջանում են այնտեղ, որտեղ վերջանում է այդ ազգի լեզուն եւ այդ ազգի մշակույթը, հայերեն լեզուն եւ հայերեն մշակույթ աշխարհով մեկ չի վերջանում, ասա, դրա համար մենք ասում ենք, որ մենք, ես չեմ կիսում համաշխարհային ազգային դեզդենտենց բարերը, չեմ բանանում, ֆորմուլիրովկաները չեմ հասկանում, բայց մենք իսկապես համաշխարհային ազգ ենք, մենք ցանցային ազգ ենք, մեր լեզուն անսահման է, բայց մենք ունենք մայր հայրենի գիտությունների ազգային ակադեմիայի դուռը փակ է, ողորմելի, բայց շատ լավ, շատ լավ, շատ լավ, ապրեք նախագահը, ես արդեն դրեք որ ցուցադրեք, ուղղակի հետ չմնալու համար ներողություն եմ, էլի քիչ բան գործի, չէ, ես ասում եմ, չէ, մեր երկրում ինչ որ լավ է անում, որ Նիկոլա ձեզ ուզում է փակել, ակա ամոց ինչ ողորմելի մաքրելու են տանել ձեզ էլ միասին, այ խայտա, դե որ Հերի Հովանիսյանի նման է թղթակից անդամ լինի, ակադեմիան էլ այսօրը կլինի, ինչի տարարտամ անել, Խնդրեմ, ով է նախագահ ակադեմիան, Արշակ Սահյան, Աշոտ Սահյան ձեզ, դե էտի էս էս է Նիկոլը, էս է, երբ որ մենք ասում ենք Նիկոլ, էտա էս է Նիկոլը, էս է մեր գիտությունների ակադեմիան, մեր մշակույթը, այ բերել են, հասցրել են մշակույթը, գիտությունը, եվ ըստեից էլ սկսելու է մեր վերելքը, ձեզ ասեմ, նոր մշակույթ է գալու, նոր մշակութային գործիչներ են գալու, նոր գիտնականներ են գալու, որտեղ գիտնականը չի կարող լինի, այդ ձեր դուռը չի փակ, ձեր ուղեղներն է փակ, դուք եք փակ, այ դուք փակվել եք, դուք փակվեցիք այսօր, այսինքն ձեր սրբազանը, ձեր ժողովուրդը գալիս է ձեր դեմ, դուք վախենում եք, ձեր ներսից, այսինքն հրահանգ են տվել, ասել են դռները չբացեք, հանգարց հետները չխոսակ, դե ես կիսում եմ անժելային միտքը, այո, ձեզ պետք է տեղից անել, շպրտել, ձեզ ուզում էին փակեին, այդ չենք ուզում էին սարքեին հյուրանոց, այդ էլ պետք է անեին ձեր հետ, բայց չեն անի, որովհետև դուք էլ չկաք, այ ում դռները փակում են, նրանք չկան այլևս, որ դուռը կփակվի սրբազանի առաջ, այդ մարդիկ չկան, այդ ձեր բանն է, մահախոսական է, հիմա տեսեք Չեխովի անվան 55-րդ դպրոցի աշակերտները ուղղակի այս պատուհանից կախված ողջունում են, որ չեք կարող դուք այս ամեն ինչի դեմ դառնալ, երիտասարդությունը այս պահին լցված է փողոցներով, մեր չեք կարող, լավ, ես մենք ստեղից էլ շատ ուղերձներ ունենք տալու, բայց ես անկեղծ ասած էլ չեմ դիմանում ստեղ, ես ուզում եմ գնամ միանամ այնտեղ ու բոլոր մարդկանց, ովքեր մեզ լսում են, ես կոչ եմ անում, հարցրեք ինքներդ ձեզ, արդյոք դուք ավելի կարևոր բան եք անում հիմա, քան գնալ ու կանգնել սրբազանի կողքին, արդյոք ձեր արածը ավելի կարևոր է հիմա, քան թե դա, օրինակ ես համարում եմ, որ իմ ստեղից խոսալը ավելի քիչ կարևոր է, քան թե իմ գնալ այնտեղ ներկա լինելը, դրա համար մենք հիմա ամեն ինչ կվերջացնենք, այնտեղ կնենք, երթը գալիս է Երևան, տարբեր ուղություններից էսպես, ես էլի եմ ասում, երկրորդ փուլը սկսվել է մայիսի 9-ին, եւ առավելագույն ժամկետը, որ ես կախատեսում եմ, դա մայիսի երկրորդ կեսնա, մայիսի ավարտին մոտ, բայց
իշխանությունը, այսինքն դուրրակ մեթոդներով, դեգեներատ մեթոդներով, գիտությունների ակադեմիայի դուրը փակելով, քաշքշելով երիտասարդներին, քաշքշելով կանանց, իրանք կարողա ուղղակի գեներացնեն ու ավելի արագացնեն այդ գործընթացը։ Երկրորդ փուլը դրամատուրգիայի իմաստով, որը սկսեց մայիսի 9-ի ժամը 6-ին, կարողա չտևի 20 օր, ինչքան առաջի օրը, այլ տևի ավելի կարճ, որովհետև այն հերոսը, որը գեներացրել է այս ամբողջ արժումը, այն ընթացքը գործողությունների, որը հիմա ընթանում է, կարողա իր պատճառահետևանքային կապով սրընթաց ավելի դառնա, և այդ 20 օրը մտնի տա ինչ-որ պահից դառնա անվերահսկելի ու անկառավարելի։ Ակնհայտ է վերջը, ամբողջ հայ ժողովուրդը, ամբողջ Հայաստանը հոգնել է ստից, հոգնել է կեղծիքից, սփյուռքի այցունը, հոգնել է անարժանապատվությունից, հոգնել է նվաստացումից, և հիմա հասկանում է, որ այո, կա մարդ, որը բերել է անհավանական կոնսոլիդացիայի, անհավանական համախմբման, ամբիցիաները մարդկանց, որոնք անգամ ամբիցիոզ մարդկանց ամբիցիաները իջել են, հասել են նվազագույնի, հայ առաքելական եկեղեցին առաջնորդում այս, և դա ձեզ ասեմ, այս իշխանության նման այլանդակ իշխանությունից հետո առաքելական եկեղեցին դա փրկությունն է, որտեղ որպես կանոն այսքան այլանդակ իշխանությունից հետո իշխանության են գալիս ծայրահեղ, ռադիկալ արմատական ուժերը, որոնք սկսում են տոտալ սկսում է բարդակ, սկսում է անարխիա։ Դրա համար հայ առաքելական եկեղեցին լավագույն լուծումն է։ Այս իմաստով ոնց որ Սրբազանն է ասում, Աստված օրհնի բոլորիս, այս պայքարը անկասելի է և հաղթանակը շատ մոտ է։ Այո, շնորհակալություն։ Մի երկու բան Սրբազան երեկվա խոսքից։ Առաջինը Արցախի հիշատակումը, երկրորդը իմիջայլոց այդ այո, ընդհանուր է Արցախյան կոնտեքստը հայրենասիրական, այդ 20 կետերի մեջ ցավոք սրտի ես չտեսա մշակույթի մասին անդրադարձ, բայց ես հիմա տեսնում եմ ինչի չկա, որտեղ այդ մշակույթը չկա։ Հասկացեք, մշակույթը դա մի բան է, այ կանակ ինչ որ բան են թխում, այդ բանը կպցնելու համար ձու են, չէ՞, գցում մեջը, որ կպնի, կամ ալյուր, չգիտեմ, ի՞նչն է կպնում, ես խոհարար չեմ, չգիտեմ, բայց ինչ որ բան կա, որը կպցնում է։ Ազգին իրար կպցնողը դա մշակույթն է, և դրա համար մեր ազգը հիմա այսենց ցակուցրիվ է, այսենց կիսված է, որովհետև ես ձեզ պարզ օրինակ բերեմ, պարզագույն օրինակ։ Արամ Խաչատրյանը մեծագույն մշակութային ստեղծագործությունները միավորում են ազգը, որտեղ բոլորը հպարտանում են դա լսելով։ Վատ ստեղծագործությունը պարակտում ազգը, որտեղ եթե դուք լսում եք ինչ-որ ռաբիզ կատարում, ինչ-որ վատ կատարում, ասում եք լավ, ես էլ հայ, ես էլ եմ հայ, դա պարակտում ազգը։ Լավ մշակույթը միավորում ազգը, լավ մշակույթը կպցնում ազգը իրար, և այդ լավ մշակույթն է գալու, որ կպցնի։ Եվ շատ կարևոր է մշակութային քաղաքականությունը, չափազանց, այդ են քաշել մեր տակից, որ մենք սեզ ցակուցրիվ ենք։ Անպայման պետք է մշակույթը, մշակութային քաղաքականությունը տեղ լինի, բայց Սրբազանը նաև եկեղեցու մասին էլ չէր ասել։ Զրույցներից մեկի ժամանակ շատ կարևոր բան ասեց, պաստորեն Միլի Մերջլիսում խոսել են, թե Թուրքիայի մեղեջով քննարկում, ասել են ամեն բոլոր հարցերը լուծել են, երկու հարց է դեռ մնում, մի փոքր անորոշ, որ արմատախիլ կարողանանք անել, եկեղեցու հարցն է և Սփյուռքի։ Ենը տեսակ ինչի արջև կանգնեց։ Այո, գիտեն, իրանք մեզից լավ գիտեն մեր ուժեղ կողմերը, չէ, իրանք ուսումնասիրում են։ Դե ասեց էլի, ասեց, խոպը դեմ առեք, քարի, չես էլ պատկերացնում, թե ինչ քարի։ Այնպես որ այս շարժումը անկասելի է, ամեն ինչ ճիշտ է, համբերությունը, ես ասեցի, ինքը Բագրատ Սրբազանը լինելով եկեղեցու սպասավոր, ինքը ունի գործողությունների իր ռիթմը, հասկանում եք, դա անհնար է, դրան հերոսն է առաջ տանում գործողությունները։ Մեզ մնում այդտեսեք, ես այսօր չնզովեցի ոչ մեկին, չնայած եկել էի տես տրամադրված, պետք է ենթարկվեք այդ ռիթմին։ Եթե ինքը կանխատեսում է, համոզված եմ, ինքը ինչ-որ պայծառատեսումներ ունենում, ինչ-որ տեսիլքներ ունենում, և ինքը ունի իր ընթացքը, բայց մենք նրա համար ենք, որ երբ որ տեսնենք, որ հանգարց այս շարժումը սխալողությամբ է գնում, հանգարց ինչ-որ մարդկանց են ներդնում, որ կարող է սխալ գնա, հանգարց մարում է, մենք դա թույլ չենք տա, որովհետև ես էլ եմ ասում, ստեղ նստած են այն մարդիկ, և հայելի ակում որպես կանոն գալիս են այն մարդիկ, որոնք 6 տարի են սպասել այսօրվան, ոչ թե 20 թվից, ոչ թե 22 թվից, ոչ թե 21 թվից,
այդ 18 թվից, որտեղ մի անգամից հասկացել են, ինչ մտավ Հայաստան, մի անգամից հասկացել են, դրա համար 6 տարի սպասելով այսօրվա, մենք սենց հանգիստ չենք զիջի սա, այո, մենք ենթարկում, ես օրինակ լիարժեքորեն ենթարկում եմ բոլոր հորդորներին, որ անում ասել պազանը, բայց եթե հանգարտ այս շարժումը սկսեց անկում ապրել, մենք ես դառնալու եմ առաջի ամենաագրեսիվ մարդը, որ թույլ չտամ դրա։ Ուսանողությանն էլ, ուղղակի գրկում եմ ձեզ, երեխեք ջան, այսօր երկու հատ փոքր դեռահաս տղա են, որ լաց էին ելնում, ասում էին մեր ախպերներին տարան, այ ձեր ցավը տանեմ, իսկականից սա ձեր համար, սա ձեր պայքարն է, ու դուք գլխավոր ուժն եք, գլխավոր ուժը հարվածային, ուսանողությունը հարվածային գլխավոր ուժն է, որովհետև ինքը ենթագիտակցությունն հասկանում, որ սա ամենաշատ իրան է պետք։ Ինքն է ուզում վաղը սկսի իր կյանքը իր հայրենիքում, ոչ թե գնա դրսեր, եւ իր հայրենիքը արժանապատիվ հայրենիք լինի, իրան համապատասխան։ Ուսանողությունը ամենա ոչ կոմպրոմիսային հատվածն է, եւ մենք տեսնում ենք այդ ուսանողությունը փողոցներում, կրկնապատկեք, երապատկեք, ես էլ ունեմ ուսանող աղջիկ, ես էլ անհանգստանում եմ ամեն անգամ իր համար, ամեն անգամ հորդորում եմ լինել զուսպ եւ այլն, բայց ամեն անգամ տեսնում եմ իր դասընկերներին, եւ ես ձեր ցավը տանեմ, դուք ճիշտ եք անում ամեն ինչը, եւ չկանգնեք, ոչ մի պահ չկանգնեք, չընկրկեք ստի կեղծիքի առաջ, սա պայքարա ստի կեղծիքի սեվի դավաճանության դեմ, մենք ուզում ենք ճիշտ խոսք լսենք, երեք ամենամեծ փառավորությունը հետ էր, գիտես ոնց որ են, ոնց է համակած են, որ ճակացողի մեջ ջուր ես լցնում, այդտենց ես ընկալում էի Սրբազանի խոսքը, այսինքն արդեն կարոտել ենք, որ ճիշտ բան ասեն, հասկանում ես, մի բան չասեն, մի բան անեն, ասեն են, ինչ որ դու մտածում ես, որ ճիշտ է, քաղցածի ծարավի պես այդ խոսքը ու թվում էր էլի ասա, էլի խոսա, էլի խոսա, էլի խոսա, էլի եմ ասում, մշակութային բեքգրաունդ է, այդ երկերը բանը իմ դուրը չի գալիս, բայց այդ փաստ չի, որ դա լավն է, որովհետև ես մի հատ օրինակ կբերեմ, ինձ բանի անարգանքի սյունին չանեք, ամենամեծ հանրահավաքային սկիզբը իմ վրա թողել է Լևոն Տեր-Պետրոսյանը, երբ որ 2008 թվին հետ եկավ, ես մի կողմ եմ դնում դրա ազդեցություն, դրա ընթացքը, ես ասում եմ, ինչ, եւ որ ինքը կանգնեց եւ միացավ Բեթհովենի Օդը Ռադոստի, Եվրոպայի հիմնը, մեծ մշակույթը սենց, այսինքն ինքը բովանդակություն բերեց, ես իրան չեմ արդարացնում, երբեք իրա համակիրը չեմ եղել, բայց մշակույթը, այն մշակույթը, որը կանգնում է հարթակի վրա եւ որը հարթակից ներկայացվում է երկերը, չգիտեմ ինչը, դրանք պետքա լինեն արվեստի բարձրարժեք ստեղծագործություններ, որտեղ էլ եմ ասում, միայն բարձր մշակույթն է, որը միավորում է ազգին, վատ արվեստը, վատ մշակույթը պարակտում է ազգը։ Ինստիտուտ այստեղ հիմա 87-ը դնորեն։ Հա, Բագրատ Սրբազանի առաջնորդությամբ երթի մասնակիցները մտան Գիտությունների ազգային ակադեմիայի Պատմության ինստիտուտ, այստեղ նրանց դիմավորեց ինստիտուտի տնորեն Աշոտ Մելքոնյանը։ Այ փառք աստծո, ամենտեղ կան այն մարդիկ, որոնք ձեզ կընդունեն։ Կինեմատոգրաֆիստների միությունը, եթե գնաք դռները փակեղի, իմացեք, որ այդ կինեմատոգրաֆիստների միությունը վաղուց է փակ, այնտեղ չկա կինեմատոգրաֆ, այդ դրանից երևի 100 մետր ներքև կա ֆիլմ արտադրողների համահայկական ֆեդերացիան, եւ այնտեղ ոչ միայն դռները կբացեն, այլ ընդառաջ ձեզ են գալի ֆիլմ արտադրողների ֆեդերացիայի անդամները, այս շարժման մեջ են Տիգրանը Նալչերջյան, Կարենը Ծատուրյան, Սաթիկը, ամբողջ խորհուրդը, Արամ Մանուկյան, ամբողջ խորհուրդը ձեր տան, այսօր որտեղ որ իրանք փակը կասեն, այնտեղ էլ մեր բացը, մեր դռները բացեն, մենք էլ շարժմանը ընդառաջ ենք։ Նախագահները, այո, նախագահները վստահ են, որ հիմա ինֆորմացիան հասնում է այս դարում եւ իրանց հոգին էլ է փառավորում, եւ իրանք հետ են գալու այս երկիր որպես հերոսներ, եւ հետո էլ հետ են գնալու իրանց երկիր որպես լեգենդներ։